Ստարդուն հայ ֆրանսիական կազմակերպության Ռին Արմենիա ծրագրի նպատակն է ապահովել համացանցի անվտանգությունը։ Նախաձեռնության հիմքում զարգացող տեխնոլոգիաներին համապատասխան ինտերնետ ապահովելու անհրաժեշտությունն է։ Ռինայի նպատակն է այդ ծրագիրը, որի վրա հիմնված է ինտերնետը, այսինքն TCP/IP-ն ամբողջությամբ կոտրել և ստեղծել մի շերտ, որի միջոցով Ռինան կլինի շատ ավելի ապահով, շատ ավելի արագ և շատ ավելի հզոր։ Ամեն ինչ սկսվեց 4 տարի առաջ, երբ ընկերոջ հրավերով առաջին անգամ Ֆրանսիայից Հայաստան ժամանեց տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասնագետ Ֆիլիպ Պուքսը։ Սիրահարվելով Հայաստանին, որոշեց, որ պետք է այստեղ գործունեություն ծավալի, և արդեն 1 տարուց ավելի է Հայաստանում նպաստում է ստարտափերի զարգացմանը։ Կամաց-կամաց Հայաստանի ներուժը տեսնելով, ես սկսեցի օգնել հայկական ստարտափերին ֆինանսավորում գտնել և սկսեցի նրանց կապել ֆրանսիացի գործընկերների հետ։ Ըստ մասնագետների, Ռին Արմենիան Հայաստանում կկիրառվի 1.5 տարի անց։ Նարեկ Խաչատրյան, Էդգար Դավթյան, Վաչակամ Պետրոսյան, լուրերի համար։